Փառք Տիրոջը, սիրելիներ, մենք ուրախանում ենք մեր եղբայրներով, քույրերով եւ պետք է միշտ ուրախանանք, որ բոլոր միջավայրերում, բոլոր ոլորտներում ունենք եղբայրներ եւ քույրեր։ Լինում են դեպքեր, որ միտեղ մտնում ենք մեծ մասսայահավաքված, ժողովուրդը հավաքված, բայց գալիս են, թեկուզ մենք խոնարհաբար հերթ են կանգնում, գալիս են, համոզում են, որ ձեզ կանչում են եւ իհարկե դրանք բոլորը ասենք հնարավորություններ են, որ այսօր մենք տեսնում ենք, որ մեծ հնարավորություններ կա Աստծո ժողովրդին այստեղ նույնիսկ շատ ասենք լույսը տարածվում է Աստծո ժողովրդի միջոցով եւ գիշերը իհարկե վայ եղբոր հետ մենք հավաքույթ ենք անցկացնում on-line Ամերիկա եւ ասենք շատ այդպես ուրախանում են, որ բժիշկներ, գեներալ եղբայր, մյուս եղբայրներ քույրեր ունենք եւ տարբեր տեղերից Աստծո անունն են դավանում եւ դա շատ կարեւոր է սիրելիներ։ Մենք պետք է ուրախանանք մեր եղբայրներով։ Ես մի մտքի շուրջ, որ իմ սրտում անհանգստություն առաջացրել, ուզում եմ այդ անհանգստացնող մտքի շուրջ իմ խոսքս ասել, քանի որ կար ժամանակ է եւ այդ կար ժամանակի մեջ կաշխատեմ հնարավորին չափ տեղավորվել։ Առաջի Կորինթացիս 3-րդ գլուխ 3-րդ խոսքում գրված է այսպիսի տողեր։ Առաջի Կորինթացիս 3:3 Ինչ է ասում, ինչ վտանգի մասին է ասում Աստծո խոսքը, որովհետև տակավին ձեր մեջ նախանց ու հակառակություն եւ բաժանումներ կան, չէ՞ որ մարմնավոր եք ու մարդկորեն կքալեք։ Տեսեք սիրելիներ, հակառակություն բառի վրա ես ուզում եմ իմ միտքս լրիվ կենտրոնացնել այդ սարսափելի վտանգավոր վիճակի վրա հակառակվել։ Հակառակությունը մենք գիտենք սատանային անվանում են հակառակորդ։ Հակառակվել դա կապ չունի հոգևոր տարիքից, կապ չունի ասենք իր գիտությունից, խելքից, մտքից, կապ չունի մարդկային տարիքից, այդ հակառակ գաղափարը, հակառակվող գաղափարը մարդու մեջ մտնում է եւ սկսում է ամեն բանի մեջ հակառակվել։ Գիտեք, հակառակվել դա շատ վտանգավոր բան է։ Հակառակվելուց հետո անմիջապես շարունակությունը գնում է դեպի բաժանման։ Հակառակվել ամեն ինչին։ Տեսեք, սիրելիներ, աշխարհում էլ երբ որ տեսնում ենք մարդը սկսում է դիմադրել, հակառակվել օրենքի աշխատողին, ոստիկանին, հակառակվում է։ Իրեն ցույց է տալի, որ ինքը շատ հզոր մարդ է, շատ այդպես խելացի է, ամեն ինչով խելացի է եւ սկսում է հակառակվել ոստիկանին։ Ոստիկանը ընդհանրապես օրենքն է պահում երկրի։ Նրա համազգեստը օրենք պահելու համար է եւ դիմացինը սկսում է հակառակվել նրան։ Հակառակվում է բժիշկին, երբ որ բժիշկը իր գործն անում եւ եղել են մանավանդ այս վերջերում դեպքեր են եղել, որ բժիշկին ծեծել են նույնիսկ, բայց ինքը իր գործն է անում։ Եվ հակառակությունը ցավոք մտնում է նաև եկեղեցի։ Եկեղեցում ես ուշադրություն եմ ուզում դարձնել, որ հակառակությունը, երբ որ ուշադրություն դարձնենք մի կարևոր մտքի վրա, Դանիել մարգարեության մեջ մենք կարդում ենք այսպիսի մի միտք։ Դանիել մարգարեության 12-րդ գլուխ 2-րդ խոսքից Երկրի հողին մեջ քնացողներուն շատերը պիտի արթնանան, ոմանք հավիտենական կյանքի համար, ոմանք հալ նախատիքի ու հավիտենական անարգանքի համար։ Եվ իմաստունները երկնքի հաստատության լույսին պես ու անոնք, որ շատերը արդարության կառաջնորդեն, աստղերու պես պիտի փայլեն հավիտյանս հավիտենից։ Այստեղ մենք տեսնում ենք պիտի արթնանան ուրեմն հողի մեջ քնացողներուն շատերը պիտի արթնանան, ոմանք հավիտենական կյանքի համար, ոմանք նախատիքի ու հավիտենական
տանջանքի հավիտենական ուրեմն կորուստի համար։ Եվ այստեղ մենք ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք, որ պետք է բաժանվեն երկու մասի, եւ Աստծո խոսքն ասում է պետք է օրհնվեն, պետք է աստղերու պես փայլեն հավիտյանս հավիտենից, նրանք ովքեր արդարության կառաջնորդեն։ Արդարության առաջնորդողներին սպասվում է հավիտյանս հավիտենից աստղերի պես փայլելու հնարավորություն։ Արդարության առաջնորդողներին սպասվում է հավիտենության դրախտային երջանիկ կյանքը, բայց դրա հակառակը, բայց հակառակվողը եւ առաջնորդողը դեպի հակառակության։ Գիտեք սիրելիներ, մենք լուրջ ուշադրություն պետք է դարձնենք դրա վրա։ Հակառակվել դա նշանակում է ամեն ինչին հակառակվել, նույնիսկ լինում են դեպքեր մեզ շատ է պատահել, որ կանչել են աշխարհիկ մարդ, որը հավաքույթների չի գալի, հավատքի հետ կապ չունի, ասում է արի ձեր քույրիկը, իմ տատիկը կամ իմ մայրիկը չի լսում, ինչի չի լսում, դեղ ենք տալի չի խմում, հակառակվում է, ուզում ենք տանենք վիրահատության չի գնում, հակառակվում է։ Գիտեք սիրելիներ, այդ հակառակությունը, հակառակվելը շատ վատ բանի կարող է հանգեցնել։ Եվ այստեղ ամենագլխավորը, որ Աստծո անունն է անարգվում, հակառակվել, ինչ որ մի բան հակառակվել եւ ինքը երկնային խոսքերի մեջ թաքցնելով, այսինքն ինչ է ասում, ասում է, որ իմ Հիսուսը ինձ բժշկել է, բայց ծանր վիճակում է հայտնվել, դեղ չի խմում, ընկնում է կոմայի մեջ, չէ որ գիտությունը մարդուն տվել Աստված։ Եթե դու բժշկությանը այդ դեղին չես, այո, միանշանակ Աստված ամեն ինչ կարող է անել։ Աստված կլիմայական պայմանները կարող է փոխել, Սուրբ Գիրքն ասում է։ Աստված ոսկորներից զորք կազմվեց, ամեն ինչ կարող է անել, բայց եթե տվել է գիտություն մարդուն, ուրեմն բաներ կա մարդու միջոցով, եթե դու ինքդ հերկում ես գիտության Աստծո տված, ուրեմն դու ես լույս, ես հնարավորություններ, հեռախոս, բոլորը դա գիտության արդյունք են, որ տվել է Աստված, ուրեմն բոլորը պետք է հերկես։ Դրա համար այն բաները, որը սիրելի քույրիկ, դու այդքան տարվա հավատացյալ ես, ինչի դեղ չես խմում, ինչ ես հակառակվում, ինչի չես գնում վիրահատության, ինչի ես հակառակվում։ Ուրիշ բան, եթե Տերը կատարել է հրաշք եւ բժշկվել ես, դա 1000 անգամ ավելի բարձր է, բայց քանի դեռ չի եղել, դու սկսում ես հակառակվել եւ այդ հակառակվելով դու Աստծո անունը անարգում ես։ Դրա համար մենք ուշադրություն դարձնենք, եթե դեպի լավը առաջնորդում ես աստղերու պես պիտի փայլես, բայց եթե դու առաջնորդում ես հակառակվողներին, ինչ է կատարվում։ Ես հիշում եմ տարիներ առաջ, բավականին երևի 20 տարի առաջ, այսպիսի մի գաղափար մտավ մեր երկրում։ Սոցքարտերը, երբ որ սկսեցին այդպես կանչել եւ տալ ժողովրդին սոցքարտերը, մեր մեջ այդպիսի բան առաջացավ, որ վտանգ է դա եւ հայտնության մեջ գրված, որ դա չիպերն է, որը պետք է չիպավորեն ժողովրդին եւ այլ, դա նախապատրաստական աշխատանք է սոցքարտերը։ Եվ այդպես այդ խոսակցության մեջ ես երկրից բացակայեցի։ Հետ եկա, արդեն որոշում էին կայացրել, որ վերցրեք ազատ, դրա մեջ բան չկա։ Ես եկեղեցում ընդհանուր հովականի ժամանակ վեր կացա եւ կանգնեցի եւ հակառակվեցի, ասեցի, որ չէ, ես դա դեմ եմ դրան։ Եվ երբ որ տուն վերադարձա, մի քանի անձնավորություններից զանգեցին, ասեցին, որ Ահարոն, մենք քո մեջքին կանգնած ենք, դու այդ հակառակությունը, ոչ թե հակառակություն բառը օգտագործեցին, դու այդ բանը առաջ տար, դու պնդի, որ դա չի կարելի։ Եվ այդ զանգողներն ովքեր էին, ես իրանցը գիտեի որպես հակառակվող մարդիկ, գիտեի որպես միշտ ամեն ինչին հակառակ մարդիկ, ասի Ահարոն խելքդ գլուխը դավակի,
Էս ով է քո մեջքին, էս ինչ են անում։ Էս ում ես հավասարվե, ինչ հակառակողների ես հավասարվե։ Եվ ես ուշքի եկա։ Այսինքն սիրելի քույր կամ եղբայր, եթե քո մեջ դու Տիրոջը սիրում ես, դու պետք է զգուշացնես, դու պետք է իմանաս ում խելքին ես ընկել, ինչ ես դու հակառակվում։ Կարող է եկեղեցու մի շատ հասարակ բան կարգ դրվի, կարող է ինչ որ մի բան ասվի։ Դու հավասարում ես նրան եւ սկսում ես հակառակվել։ Հակառակությունը ուշադրություն դարձնենք, որ դա շատ վտանգ է իրենից ներկայացնում եւ ուշադրություն դարձնենք հակառակությունը մարդուն տանում է մի ահավոր վիճակի, որը ինքը միշտ ամեն ինչին հակառակվում է։ Լավ լինի, վատ լինի, նրա համար կարևոր չի։ Կարևորը որ ինչ որ մի բան հակառակվի, ում հակառակվի։ Հակառակվի եկեղեցու, ասենք առաջնորդներին, պատասխան տվողներին։ Օրինակ, Սուրբ գրքում մենք կարդում ենք այսպիսի մի համար, ես ուզում եմ ուշադրություն դարձնենք այդ համարի վրա։ Տեսեք սիրելիներ, Սուրբ Գիրքն ասում է, որ Պետրոսի գրքում, ուրեմն մենք կարդում ենք այս համարը, ներողություն, ես տեղը բանալեցի, պետք է ասել եմ չեմ գրել։ Ուրեմն տեսեք սիրելիներ, մի կարևոր բան, որ երկնքից է իջնում երկրի վրա, այդտեղ մի կարևոր բան է տեղի ունենում, եւ այդ երկնքից իջած, որը մարգարեություն է կոչվում, եւ այդտեղ առաջացնում է մի վտանգ, որ մարդկային դա կատարվում է, ասենք, ոչ մարդկային գաղափարով, աստվածային է լինում, բայց մարդիկ սկսում են փոխել եւ իրենց մարդկային է տանել։ Գրված է, որ պետք է հոգևոր առաջնորդները դրան ուրեմն ուշադրություն դարձնեն, դրան իրենք պետք է հսկեն, բայց արի ու տես սկսվում է գաղտնի ձևով դա կատարել եւ հակառակվել եկեղեցուն եւ մարդկային գաղափարով, մարդկային համոզիչ խոսքերով է դա լինում եւ սկսվում է եկեղեցին շփոթության մատնվել։ Դա երկնքից է իջած, մարգարեությունը, տեսիլքը, հայտնությունը, դա իջնում է երկնքից, բայց ցավոք, երբ որ եկեղեցու առաջնորդները դեմ են ելնում, նայելով նրանց կյանքին, նրանց ապրելակերպին, սկսում են իրենք գաղտնի ձևով դա կատարել, որ դա մեծ ավերում է բերում եկեղեցուն։ Առաջանում են խմբավորումներ, եւ այստեղ մենք կարդացինք, որ Առաջին Կորինթացիս 3:3-ում տեսնում ենք, որ բաժանում եւ ինչ վիճակն է դա, այդ բաժանում, երբ որ առաջանում է, որն է դրա վտանգը, երբ որ առաջանում է բաժանում, դա մարմնավոր է, եւ Պողոս առաքյալն ասում է, ես ձեզ հետ չկարողացա խոսել որպես հոգեվորներու, այլ որպես մարմնավորներու, որպես երեխաների ձեզի կատ կերծուցի եւ ոչ թե կերակուր։ Եվ այստեղ մարմնավոր վիճակը Եբրայեցիս 5-րդ գլխում մենք տեսնում ենք, որ մարմնավոր վիճակը մի վտանգավոր վիճակ է, մի վիճակ է, որը Սուրբ Գիրքն ասում է, բարին ու չարը չի կարող զանազանել։ Այստեղ սիրելիներ, ուշադրություն դարձնենք, որ քանզի Եբրայեցիս 5-րդ գլուխ 13 խոսքը, քանզի այն ամենը, որ կատնակեր է, մարմնավոր է, այսինքն, արդարության խոսքին անհմուտ է, որովհետև երեխա է, բայց հաստատուն կերակուրը չափահասներու համար է, որոնց զգայարանները սովորությամբ վարժված են բարին ու չարը զանազանել։ Տեսեք սիրելիներ, մարդը կարող է լինել, ինքը մտածում է, որ ինքը ճիշտ է, բայց իր զգայարանները կրթված չեն բարին ու չարը զանազանել։ Ինքը չի զանազանում որն է ճիշտ, որն է սխալ։ Եվ այդ չզանազանող մարդը, որը ընկնում է հակառակության մեջ, որ ինքը գիտի թե ճիշտ է, բայց արի ու տես նա սխալ է, որովհետև իր միտքը դեռ բարին ու չարը չի կարողանում զանազանել։ Ինքը ընկնում է հակառակության մեջ։
եւ ցավոք նրան որոշները հետևում են։ Հակառակվել եկեղեցուն, հակառակվել եկեղեցու դրած կարգու կանոնին, հակառակվել լավին, հակառակվել եւ իր ուզածն ուզեն անել, բայց հիշենք, որ նա բարին ու չարը չի զանազանում։ Նա ուղղակի ուզում է, որպեսզի հակառակվի եւ ուրիշ ոչինչ։ Եվ այդ հակառակությունը մեծ վտանգի մեջ է գցում եկեղեցուն։ Եվ դրա համար մենք կարդացինք Դանիել մարգարեության մեջ, ուրեմն աստղերու պես պիտի փայլեն նրանք, որոնք տանում են արդարության, բայց դրա հակառակը, որոնք տանում են հակառակության, որոնք տանում են իրենց ցանկություններին, որոնք տանում են իրենց ուզածին, որոնք մտածում են, որ իրենք կարող են քաջությամբ դեմ դնել շատ հարցերի, որը կատարվում է եկեղեցում։ Այո, ցանկացած, ինչպես եղբայրներն ասեցին, ցանկացած մարդ կարող է սխալվել, աշխատանքի մեջ մարդը կարող է սխալվել, բայց այդ սխալը կարելի է ուղղել Սուրբ գրքի խոսքի համապատասխան։ Այդ սխալը գնա, երբ որ ինքը մենակ է, ասում է ասա խոսքը, մի քանի հոգով իրեն ասի, ոչ թե հելի ու եկեղեցում հակառակություններ արա։ Դրա համար դա շատ վտանգավոր է, սիրելիներ։ Մենք այս տասնյակ տարիների ընթացքում տեսել ենք հակառակվողներ, որը տանում է, ինչպես ինձ հետ էլ կատարվեց, եւ ես ասեցի, Ահարոն, ում խելքին ես ընկել, ովքեր են քեզ օգնում, ովքեր են քեզ սկսում ինչ որ օգնել, նրանք ովքեր միշտ հակառակության, լավ ասեն, ճիշտ ասեն, սխալ ասեն, միշտ հակառակվում են։ Աստված օգնի մեզ բոլորիս, որպեսզի կարողանանք այդ չարիքից հեռու մնալ եւ այդ չարիքից հեռու պահել նրանք, ովքեր դրա մեջ են, որովհետեւ հենց մենք գիտենք, սատանայի անունը կոչվում է հակառակորդ, հակառակվել ճշմարտությանը, հակառակվել երկնքի արարիչին եւ այսօր երկրի վրա հակառակվել սրբությանը, հակառակվել կարգ ու կանոնին, մենք իրավունք չունենք հակառակվելու այն սրբությունը, որը հրամցրել է Աստված մեզ, գանք աղոթքով Աստծո առաջ